Արչևում տարվա երկու խոշորագույն տեխնոլոգիական միջոցառումներն են WCIT-ն ու DigiTech-ը եւ իհարկե տեխնոլոգիական զարգացումն ու նորարարական միտքը խրախուսող Team Telecom Armenia-ն անմասն մնալ չի կարող։ Եվ այսպես, թիմի գլխավոր տնօրեն Հայկ Եսայանը, WCIT-ի եւ DigiTech-ի ղեկավարներ Հայկ Կարապետյանն ու Սարգիս Կարապետյանը ստորագրել են համագործակցության հուշագիր։ Թիմը այս երկու խոշոր իրադարձությունների տեխնոլոգիական գործընկերն է։ Հայաստանը 19-րդ DigiTech-ն է ունենում եւ երկրորդ WCIT-ն, որովհետեւ մենք բոլորս ուզում ենք մեր երկիրը տեսնել որպես տեխնոլոգիական առաջատար։ Իսկ թիմի առաջին իսկ օրվա ստեղծմանից մենք մեզ դիտակցելով եւ մեր թիմի անձնակազմը ունենալով մշտապես համարել ենք թվային աշխարհում առաջատար թիմ, փորձելու ենք միշտ ներկա գտնվել նմանատիպ միջոցառումներին եւ ամեն ինչով ինչով հնարավորություն ունենք աջակցել։ Team Telecom-ը միշտ եղել է UAT-ի կողքը, միշտ օգնել է DigiTech կամ այլ միջոցառումներ կազմակերպել։ Դուք լավ գիտեք, քաջատեխնարկեք, որ այս բյուջեն, որը որ ստեղծվում է իրադարձությունների կազմակերպելու համար, ունի մի քանի աղբյուր, դա տոմսերն են, դա հովանավորներն են եւ մենք շատ շնորհակալ ենք Team Telecom-ին, քանի որ նրանք օգնում են, աջակցում են որպես տեխնոլոգիական պարտներ այս մեր բոլոր պլանները, որը որ մենք գծել ենք, իրականացում դարձ Team Telecom-ը որպես ԱՏԾՄ ռազմավարական անդամ միշտ ռազմավարական ճիշտ կետերում հայտնվում է իր ռազմավարական աջակցությամբ, ինչի համար շնորհակալություն հայտնելը միգուցե քիչ է։ Եվ այսպես DigiTech-ին կարող եք միանալ հոկտեմբերի 4-ից 6-ը Meridian Expo կենտրոնում, իսկ WCIT-ին հոկտեմբերի 4-ից 7-ը Մարզահամերգային համալիրում։ Իդեպ Հայաստանն արդեն երկրորդ անգամ է ընդունում WCIT-ին, կազմակերպիչները սա համարում են ևս մեկ հնարավորություն աշխարհին Հայաստանի տեխնոլոգիական մտքի ուժը ներկայացնելու ու տարածաշրջանային տեխնոհաբ դառնալու համար։